Պապի, մի հատ արի բան եմ ասում։ Եկա։ Պապի, անցի շալվար հագ, ոնց ես դուս եկե։ Մի գոռում եք, որ ես ինչ անեմ։ Որոշել ենք այս տարի Նոր տարին Վրաստանում անցկացնենք։ Գնացեք ձեր համար, բալես, ես չեմ գա։ Ոնց չես գալի, քեզ խնամող ա պետք։ Չեմ, ինձ խնամող պետք, մի հատ օգնի նստեմ կանգնավ։ Ա, պապի, լավ էլի։ Չէ, ինձ խնամող պետք չի, բալես, ես մենակով կանեմ։ Պապի, ինչ ես անում։ Ես կոշիկներս մի հատ մաքրեմ։ Խի տեղ ես գնում։ Չէ, մաքրեմ պրոստը էսի։ Չես կարա ամեն վայրկյան կարա սիրտս բան լինի, ես մաքուր էսի կդնեք, էսի կհագցնեք։ Պապի, Time Voyage-ից ենք վերցրել փաթեթը, 7 տարի է տանում են Նոր տարուն Թբիլիսի։ Շատ լավ հյուրանոց է կենտրոնում, մերը Մարիոթ Կորտրիատն է։ Գալա համերգ ա լինելու, շատ լավ հաղորդավարներով, DJ-ով, վրացական պարերով։ Այդ հաղորդավար բան հայ են գոնե։ Հա, բա։ Լենա, արի մի հատ ճնշումս չափի։ Գնանք Նոր տարուն Վրաստան հետ գանք, ուրախանանք բան, ես երևի հունվարի կողմ էսի կդնեք էլ, էս ջահել վաղտվա սիրուն նկարս կդնեք ինձ քա։